մի փոքրիկ տեղեկացում, քիչ առաջ ասեցի, որ սա մեր վերջին նիստը չի, հիմի պարզաբանեմ ինչի մասին է խոսքը։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 100-երորդ և Ազգային ժողովի կանոնակարգ Հայաստանի Հանրապետության Սահմանադրական օրենքի 41-երորդ հոդվածների համաձայն Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի պատգամավորների նախաձեռնությամբ 2019 թվականի դեկտեմբերի 19-ին ժամը 11:00-ին կգումարվի Ազգային ժողովի արտահերթ նիստ հետևյալ օրակարգով. Տեղական հարակվեի մասին օրենքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին և տեղական ինքնակառավարման մասին օրենքում լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքների նախագծերի փաթեթ երկրորդ ընթերցում։ Մեկ հարցը լինելու օրակարգում դեկտեմբերի 19-ին ժամը 11:00-ին, իսկ այժմ ցտեսություն։